Արցախյան երկրորդ պատերազմից հետո Սարգիս Բաղդասարյանի «Մենք ենք մեր սարերը» կոթողն առավել մեծ դերակատարություն ստացավ։ Ծանրագույն կորուստներ կրած, բայց չնկճված ու չպարտված Արցախցին, հայացք նետելով պապի ու տատի արձանին, հաստատակամության ու հայրենի հողի վրա ամուր կանգնած մնալու նոր պատգամներ ու ներշնչանք է ստանում։ Երբ նա կերտում էր իր ամենանշանավոր քանդակը, մտքով իսկ չէր անցնում, որ այն շատ արագ կդառնա Արցախի խորհրդանիշը, իսկ ավելի ուշ տեղ կգտնի հանրապետության զինանշանի վրա։ Հայտնի պապիկի ու տատիկի արձանը, կամ ինչպես իրական անվանումն է, «Մենք ենք մեր սարերը» Ղարաբաղցիներ կոթողը, պատվանդան չունի, ասես արմատներ է ձգել հողի մեջ։ Ինչպես դրա հեղինակը, քանդակագործ Սարգիս Բաղդասարյանը, որն ամրորեն կապված էր իր արմատների հետ ու թե իր արվեստում և թե էության մեջ, կրում էր այդ հողի վրա ապրող ժողովրդի նկարագիրը։ Իմ հայրը ավելի շատ սիրում էր, որ կոչում էին քանդակը, ոնց որ ինքը կոչվեր է, Ղարաբաղցիներ, կամ «Մենք ենք մեր սարերը», որովհետև այդ տարբեր անվանումները, մեկը տատի պապի ասում, մեկը ձեդու բաբա ասում, ինչ ասում, ուվ, ժողովրդի մեջ ընդունված է, ճիշտ ասած, բայց ես էլ այդքան կողմնակից չեմ։ Արցախի Հադրութի շրջանի Բանձոր գյուղից էր, որը հայտնի էր խաղողագործությամբ ու անմահական գինով։ Բանձորը հետագայում պիտի հրճակվեր իր տաղանդավոր զավակի, Սարգիս Բաղդասարյանի շնորհիվ, թեև դեռ վաղ տարիքում ընտանիքի հետ մշտական բնակություն է հաստատում Երևանում։ Արվեստում առաջին քայլերն անում է Երևանի Պիոներ պալատում, աշակերտելով մի քանի վարպետների։ Այդուհանդերձ համարում էր, որ իր առաջին ուսուցիչները քարտաշ հայրն ու պապն են եղել։ Թվում էր, տղայի ուղին կանխորոշված է, բայց երկրորդ համաշխարհային պատերազմը խառնում է բոլոր ծրագրերը։ 18 տարեկանում Սարգիս Բաղդասարյանը հայտնվում է Բաքվի հրետանային ուսումնարանում, լեյտենանտի կոչումով ավարտում և նետվում պատերազմի բոցերի մեջ։ Առաջին անգամ վիրավորվում է Հյուսիսկովկասյան ճակատի մարտերից մեկում։ Բուժում ստանալուց հետո գործուղվում է ուկրաինական ճակատ։ Այստեղ ավելի ծանր վիրավորում է ստանում։ Բուժվելուց հետո միանում է հայկական Թամանյան դիվիզիայի հայ զինվորներին ու մարտերով հասնում Լեհաստան, Հունգարիա, Չեխոսլովակիա։ Զորացրվում է 1946 թվականին։ Վերադառնում է բազմաթիվ շքանշաններ ստացած։ Գալով Երևան, անմիջապես ընդունվում է 2 տարվա կենսագրություն ունեցող Գեղարվեստաթատերական ինստիտուտի քանդակի բաժին։ Դեռ ուսանողական տարիներից դասախոսները նկատել էին, որ քանդակագործության մեջ Սարգիս Բաղդասարյանի հիմնական նախասիրությունը մոնումենտալ արվեստն է։ 10 տարի անց արդեն ճանաչում ու վաստակ ունեցող քանդակագործն ինքն է սկսում դասավանդել նույն ինստիտուտում։ Որպես դասախոս իր սեղձագործական ունակությունները բարձր էր, ֆանտազիան շատ ճկուն էր։ Հետաշկիր, եթե դուք ուշադրություն դարձնեք, իր ստեղծագործությունները շատ բազմապիսի է և բազմազան, և ժանրով,
և ստեղծագործական իր ոճով։ Բաղդասարյանի առաջին մոնումենտալ քանդակը տեղադրվում է Էջմիածնի զբոսայգում։ Դա Կոմիտասի կիսանդրին էր։ Արվեստագետը «Մենք ենք մեր սարերը» հուշարձանը ստեղծելու գաղափարը հղանում է, երբ դրա նախատիպ քանդակը իտալական Կարարա քաղաքի միջազգային մրցույթում համընդհանուր հետաքրքրության է արժանանում։ Մեր մոտ հանարվա թեմակար սեր, ընտանիք։ Այդ հանար թեմայի վրա մենք երեկով դենց ամեկս մի անգյունում աշխատում ենք, այդ ընտանիքի ժամանակ Սերգեյ Իվանովիչը արեց մի հատ պապիկ, մի հատ տատիկ, ընտանիք է, ընտանիք, ծնվեց հանրաճանաչ, հանրահայտ, մենք ենք մեր սարերը աշխատանքը, որը փոքշիկ մի երկու ձեռքի չափ կավից է ստեղծվել առաջինը։ Հուշարձանը կառուցվում է 1967 թվականին Ստեփանակերտին հարակից բլրի վրա։ Քանդակագործը երկու տարեց մարդկանց կերտել էր հարազատ տատի ու պապի կերպարներով։ Կարմիր տուֆից ստեղծված տարեց զույգը ասես ծնունդ է առնում լեռներից։ Հուշարձանը նաև Արարատ լեռան նման է։ Կնոջ գլուխը, ըստ Սարգիս Բաղդասարյանի, խորհրդանշում է Սիսը, տղամարդունը՝ Մասիսը։ Նրանք հենց ժողովուրդն են, նրանք հենց հողն են, նրանք մենք ենք, մեր լեռները։ Այս մարդիկ այստեղ են ծնվել, այստեղ են նրանց հազարամյա արմատները, նրանք են իսկական տերը այս հողի ու բնության, ասում էր հեղինակը։ Նույնիսկ այդ ժամանակներում, երբ որ պապան դնում էր քանդակը, կային տարիքով կանայք, որոնք որ տարազ էին կրում, մեր տանը մի ժամանակ կարծես մի հատ կանացի կոստյումեր, որ կարծեմ պապան հետո նվիրեց ինչ-որ թանգարանի, մի խոսքով տեսել էր այդ կյանքում այդ ամեն ինչը և հարցրել էր ինչ-որ սիմվոլիկայի։ Այս աշխատանքը խորհրդային ժամանակաշրջանում իրականություն դարձնելու համար քանդակագործից մեծ համառություն ու խիզախություն էր պահանջում։ Բաքվից հատուկ հանձնաժողով է գալիս Ստեփանակերտ, որպեսզի պարզի, թե ովքեր են այդ մենքը, ինչ սարերի մասին են ակնարկում հայերը։ Մեծ դիվանագիտական ջանքեր ու որոշ խորամանկություն բանեցնելով է հաջողվում քանդակը փրկել ապամոնտաժումից։ 67 թվին բացվեց քանդակը, որը շատ զարմանալի ձևով երևի ինչ-որ մարդկանց խորհրդով էր, որ հանդիսավորությամբ չբացվեց։ Շատ կարևոր է այդ, եթե հանդիսավորություն լիներ, հավանական է չբացվեր և չլներ, որովհետև կենտկոմից, Ադրբեջանի կենտկոմից հանձնաժողով եկավ, թե այդ ինչ քանդակ է, որ մենք ենք մեր սարերը, այդ ում սարերի մասին է խոսքը, այդ որ Ղարաբաղցիները, այդ ղեր Ղարաբաղցիները, ովքեր են, այդ ով ինչ հայեր, ինչ բան։ Ուղղակի post-factum արդեն քանդակը, որ կանգնեցված էր, շատ աղմուկ բարձրացավ Ադրբեջանում, Բաքվում, որ այդ ինչ քանդակա, որ հայը կանգնեցրել ու կոչել է «Մենք ենք մեր սարերը» Ղարաբաղցիներ։ Նու հայրս պատասխանել է, որ այդ մարդիկ Ղարաբաղցի են ու մինչև հիմա էլ այդ մարդիկ կան, ապրում են Ղարաբաղում, այդ նույն տարազներով, այդ նույն տիպի մարդիկ կան։ Ինչի՞ եք դուք այդքան անհանգստանում այդ հարցի շուրջը։ Արցախյան առաջին պատերազմի շրջանում կոթողը նոր իմաստ ու նշանակություն է ստանում, որպես հաստատակամության, սեփական հողին ամուր կառչած հայի
ու հերոսականության խորհրդանիշ։ Պատահական չէ, որ հենց այդ օրերից այն պատկերվում է ինչպես Արցախի հանրապետության զինանշանի, այնպես էլ մարտական շքանշանների վրա։ Հայրս հատուկ առանց պատվանդաններ էր արել այդ քանդակը, որ ինքը հենց հողի մեջից դուրս գա։ Նորոգումից հետո փաստորեն ստացվեց, որ համ մի կողմից պետք էր այդ աստիճանները, որ մարդիկ բարձրանային, ոչ թե հողերի մեջով բարձրանային։ Համ այդ պատվանդանը, որ արեցին, մի տեսակ ոնց որ կտրվեց, այդ ինձ մի քիչ մտահոգում է։ Ինքը չէր կարծում, որ այդքան մեծ ուխտագնացության տեղ կդառնա այդ քանդակը, որովհետև երևի այդ էլ կմտածեր, որ մարդիկ ինչ ճանապարհով պետք է բարձրանան, ոչ ինքը ուղղակի դա ավելի շատ մտածում էր հերվից նայվող քանդակ, որը որ ոնց որ սարերի լոգիկ շարունակությունը լինի։ Միջալոց ասեմ, որ փչացնում են քանդակը, որեն անուններ են գրում, ինչ-որ տարեր են փորում, չգիտեմ ինչ են անում, երևի մարդիկ չեն հասկանում, որ պետք չի տենց վերաբերվել քանդակի հետ, ու ես կուզեի, որ Ղարաբաղի ներկայիս պաշտոնյաները մի քիչ մտածեին դրա մասին։ Բաղդասարյանի հաջորդ մեծ աշխատանքը դառնում է Սյունիքի մարզկենտրոն կապանի խորհրդանիշներից մեկը։ Դա Դավիթ Բեկի հուշարձանն էր։ Սյունյացարքան իր մարտական ձիու վրա։ Մյուս մոնումենտալ աշխատանքը տեղադրվում է Աբովյան քաղաքում։ Նվիրված էր Արևելյան Հայաստանը Ռուսաստանին միանալու 150 ամյակին։ Ռուս և հայ զինվորների սրերը բախվել և սրերը միացել են դենց հայ բարեկամություն և Աբովյանի հրաշալի պորշետը և դարանք նախա սրահում Կարեն Թեմիրճյանի դրեցինք, որ էսքիզները և պլանշետները գան Կենտկոմի անդամները նայեն։ Մի 4-5 հոգի եկան Կարեն Թեմիրճյանի հետ, նայեցին, Կարեն Թեմիրճյանը մոտեցավ, Սերգեյ ասավ, ցարական ցալդատ է քանդակել։ Սաղ մոլորվեցին, ասի շատ ներողություն, Կարեն Թեմիրճ, ներողություն եմ խնդրում, ցալդատ կարելի է, գեներալ չի կարելի, որտեղ գեներալն է կառավարության մարդ։ Ոչ մեկը ձայն չանեց, միայն Կորյուն Հակոբյան կար, ճարտարապետը, Կենտկոմի ճանաչված ճարտարապետը և ճանաչված մարդը շատ էին հարկում ու սիրում, ասավ երիտասարդը ճիշտ է ասում, գեներալն է ցարական, բայց ժողովուրդը, սալդատը ժողովուրդն է, դա մեկը աղացին է, մեկն էլ հեռուս մուժիկ է։ Երևանում տեղադրված գործերից ամենաճանաչվածն ու սիրվածը Ավետիք Իսահակյանի արձանն է։ Ըստ Մարտիրոս Սարյանի, արձանն այնքան բնական տեսք ունի, որ թվում էր, թե վարպետը շարունակում է քայլել ու շնչել քաղաքի բնակիչների կողքին։ Իսկ Հակոբ Պարոնյանի արձանը տեղադրվում է Ազատության պողոտայում, թեև ոչ այնքան տեսանելի տեղում։
Երեբունի օթանավակայանի մուտքի մոտ կանգնեցված հսկայական խաչը, որից իր ճախրանքն է պատրաստվում սկսել հսկա թևերով բրոնզաձույլ արծիվը, եւս Բաղդասարյանի աշխատանքն է։ Հուշարձանը նվիրված էր Արցախում զոհված հայ օթաչուների հիշատակին։ Հուշարձանի բացման պահին, նայելով վառ կապույտ երկնքին, հեղինակն իր ստեղծագործությունն անվանել է «Մենք մեր երկինքը», ասես շարունակելով «Մենք ենք մեր սարերի» թեման։ Սարգիս Բաղդասարյանի որոշ մոնումենտալ աշխատանքներ դժբախտ ճակատագրի են արժանանում. Թումանյանի անվան այգում տեղադրված «Լորեցի Սաքո» աշխատանքը մասնատվում է, իսկ «Կրակե տարիներ» քանդակը առհասարակ անհետանում է։ Այս արվեստագետին հասու էին բոլոր նյութերը՝ մարմարը, բազալտը, գրանիտը, բրոնզը, տուֆը, հրակավը, ալյումինը։ Մեր հանրապետության տարածքում տեղադրված է վարպետի 28 մոնումենտալ աշխատանք։ Բաղդասարյանի մոնումենտալ աշխատանքներից ժողովուրդների բարեկամությանը նվիրված կոմպոզիցիան տեղադրվել է Հունգարիայում։ Ասմա ասակ շուտ քանի չեմ փոշմանել, նվիրում եմ ես, ինձ եմ։ Բաղդասարյանը ստեղծել է հայ մշակույթի մեծ գործիչների դիմականդակների մի ամբողջ շարք։ Նրա աշխատանքներն իրենց հաստատուն տեղն են գտել Հայաստանի ազգային պատկերասրահի հավաքածույում, Տրետյակովյան պատկերասրահում։ Ինձ համար 63 թվականից մինչև այսօր Սերգեյ Իվանովիչը եղել է ուսուցիչ, ուսանելի, ոչ միայն քանդակագործություն, այլ մարդկություն։ Մեծավաստակ տաղանդավոր քանդակագործը մահկանացուն կնքել է 2001 թվականին։